ասենք փարտ տիրոջ եղբաներ քուրեր, իրապես Սուրբ Հոգին թող օգնի եղբաներ քուրեր ջան, որ մենք կարողանանք ամեն բան հավատքով վերցնենք։ Ես էլ հավատացել եմ, որ մենք կարողանանք հավատքով ընդունենք, որ իրապես Տերը մեր բաժինն է, ոչ թե լեզվի արտահայտությունը, հավատքով պետք է ընդունես։ Ամեն խոսք, երբ որ կարդում ես Աստվածաշունչը կամ լսում ես, պետք է պահես քեզ համար կյանք դարձնես։ Սա էլ հավատք է։ Հիսուսյանը փառավորվի սիրներ, ես շատ չեմ երկարացնի, բայց Հիսուսյանով ուզում եմ ամփոփել այս խոսքերը սիրներ, որ պիտի իրապես մենք կարողանանք ամեն ժամանակ մեր գոհունակության աղոթները բարձրացնենք, մեր սրտերը բերենք տիրոջ առաջ ամեն ժամանակ։ Ենոք եղբայրը հիշեցրեց սիրներ, մի բան արտահայտվեց, ուշադրություն դարձրիք, թե չէ, ես ասում եմ, ո՞նց պետք է նայեի եղբորը աչքերին։ Այսօր սիրելներ, լա տեսեք, եթե մարդ ենք մենք, ասենք շատ հարցեր կա, մենք չենք կարողանում մեր դիմացիների, մեր դրացիների աչքերին նայենք, բա եթե չապաշխարենք տիրոջ աչքերին, ինչպես պետք է նայենք սիրելներ։ Սա կարևոր խնդիր է, որ մենք կարողանանք ուշադրություն դարձնենք մեր ապրած կյանքին ընթացքին, որեն երկը, որ երկում ենք, ես կմնամ ամոթով, երբ նա արսնի իր սիրով, ինչ բարի գործեր ես կատարել։ Թե մենք բոլորս գիտենք փրկությունը գործերով չի սելներ, բայց որպես փրկված մարդ պիտի գործես, ապրես են կյանքը, որը որ Հիսուս Քրիստոսն ա ուզում, և արդարացած որպես մի անձնավորություն կարողանաս տիրոջ առջև կանգնես։ Հիսուս Քրիստոսյանը փառավորվի սիրելներ, ես ուզում եմ սիրելներ, երբ որ սկզբից կարդացի, տիրոջ դռները մտնենք գողությունով, նրա սարաները փառաբանությունով, նորից ուզում եմ հիշենք Աստծո խոսքից սիրելներ, որ իրապես վերևի համարն եմ ուզում նորից կարդալ, ասում ճանաչեցեք, որ Տերն է Աստված, նա արավ մեզ, և ոչ թե մենք, որ մենք նրա ժողովուրդը և նրա արոտի ոչխարներն ենք։ Այսօր մենք պիտի հասկանանք, եղբայրներ քուրեր, գիտակցենք, որ Տերն է արել ինձ և քեզ, ոչ թե մենք, ոչ թե մեր ուժը, մեր գաղափարը, մեր կարողությունը սիրելներ, մեր հասկացողությունը, ամեն բան Տերիցն է։ Ինչ որ ես դու ստեղ նստած ես, ես էլ քեզ հետ միասին, սա իմ և քո գաղափարը չի, ես չգիտեմ ինչ կարողության Տեր մեկն ես, ամեն մեկը ձեր չափովը, սա ձեր կարողությունը չի, դու պիտի հասկանաս, որ Տերն արել քեզ, որ դու այդ վիճակի մեջ ես, պիտի ուղղակի ցնծության աղոտ բարձրացնես տիրոջը, մի բանի հասել ես, դա Աստծո ողորմությունն է, բացարձակ տիրոջ ողորմությունն է, գնահատի տիրոջ արածը քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, սիրելներ, պետք է գնահատենք, և ամեն բանի համար շնորհակալություն ասենք տիրոջը, նա արժանի է։ Ես ուզում եմ հիշեցնեմ սիրելիներ, Ավետարանի մեջ հիշում եք, մի մեծահարուստ անձնավորություն կար, երբ որ շտեմարանները կառուցեց, մեծացրեց ամբարները, երևի ես աշունքվա սիզոն էր, ես տենց եմ մտածեմ, բերքը ավակել էր, էլ տեղ ու դադար չուներ, ամեն ինչ լցրեց, չէ, վերջը մի ասավով անձս կեր, խմի արդեն քեֆար, հերիք, հայլի արդեն, ես ձմերը յոլա կգնաս գարուն կգնես, բայց տիրոջ հրեշտակը կանգնեց, ասեց, ով անմիտ մեծահարուստ, այսօր գիշեր հոգիդ տիվերցվի, որտեղ մնաց քու հարստությունդ, քու բիլակները չի, որ դու հարուստ ես, քու խելքը չի, եթե Աստված քեզ չորնի, դու չես կարող հարստանալ, եթե Աստծո մատը խառը չեղավ, եթե դու այսօր առողջ ես կամ հիվանդ ես, ստեղ նստած ես, եթե Աստծո ողորմությունը չլի, դու չես կարա ստեղ նստես, դա քեզանի չի, սիրելի եղբայրս ու քույրս, դրա համար ամեն ժամանակ, ամեն բանի համար տիրոջից շնորհակալություն ասեք, որ նա է ամեն բան տվողը, անողը, նա է, սիրելիներ, Գործ կառաքելոց 17-րդ գլխում հիշեցնում եմ, սիրելիներ, այն համարը, երբ որ բերեք կարդամ, որ ավելի լավ եղնի, 17-րդ գլխում, չորս համարից եմ ասում, կարդում սիրելիներ, այն Աստվածը, որ աշխարհքս և ամեն բան, որ նրանում կա, արավ,
նա երկնքի և երկրի ստերն լինելով ձեռագործ տաճարներումը չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռով է պաշտվում, իբր թե մի բանի կարոտ, նա է ամենի կյանքը և շունչը և ամեն բան տվողը, փառք Տիրոջը, սիրելիներ։ Մենք տեսնում ենք, սիրելիներ, որ մեր Աստվածն ամեն բան արարել, մենք էլ որ կանք նրանով ենք, սիրելիներ, նրանով ենք շանչում, ապրում, ինչ էլ որ կանք նրանից ամեն բան, սիրելի եղբայրներ Քուրեջան, դրա համար մեզ պետք է Տիրոջ փառքը տանք իրան, ինչ էլ որ անենք, շատ եք լսել այդ համարներ, ասենք մենք անպիտան ծառաներ ենք, ինչ էլ որ անում ենք, Տիրոջ կամքն ենք կատարում, կարողանանք խոնարհվենք, որ Աստծո օրհնությունը գա իմ և ձեր կյանքի մեջ, սիրելիներ։ Եվ ուզում եմ մի տեղ էլ հիշեցնեմ Աստծո խոսքից նորից, սիրելիներ, երբ որ կարդում ենք Աստծո խոսքում, շատ կարևոր համար կա գրված, սիրելիներ, մնացորդած, առաջի մնացորդած 28-րդ գլխում, սիրելիներ, 29-րդ ներեգություն, որպեսզի շատ երկար չկարդամ, սիրելիներ, ես ուզում եմ միտք ասեմ, սա այն պահն էր, երբ որ Դավիթ թագավորը Տիրոջ տունը կառուցում էր, սիրելիներ, հայտարարեց ժողովրդին, որ պետք է ինչ անեին, ընծաներ բերեին, ոսկի արծաթ, տարբեր հարստություններ բերեին Տիրոջ տունը, և տեսնում ենք ժողովուրդը այնքան բան բերեց, սիրելիներ, որ նորից Դավիթ թագավորը հայտարարեց, ասեց, բավական այլ տեղ չկա, էլ մեկ բերի, այնքան բան էին բերել, լցվել էր Տիրոջ տունը, սիրելիներ, և Դավիթը շատ կարևոր բան էր ասում, սիրելիներ, ասում ես ով եմ Տեր, իմ ժողովուրդ ով է, որ կարողություն ունենանք այսպիսի ընծաներ քեզ մատուցանենք, ամեն բան քեզանից ա, և քո ձեռիցը ստացանք տվինք քեզ։ Տեսնում եք եղբայրներ Քուրեջան, սա կարևոր մի բան ա, որ Դավիթն էլ այդքան հզոր թագավոր, կարողության Տեր մարդ, բայց երբեք իրա ուժի վրա չվստահեց, իրա կարողության վրա, սա քեզանից ա Տեր Աստված, մենք ինչ ենք արել, որ քո տվածը մենք քեզ ենք տալի։ Եղբայրը հիշեցրեց հոբի կյանքը, սիրելիներ, երբ որ նայում ենք, այո, հոբը շատ գոնակ սիրտ ուներ նորից, երբ որ զավակները մահացան, ինքը չտրտնջաց, գոհության սրտով Տիրոջ առաջ կանգնեց, այդքան դժվարություններն անցկացավ, Տեր ջան, փառք ես, քո տված, քո տարած, այսօր ես ու դու ինչ ենք անում, եղբայրս ու քույրս, դրա համար թող Տերը օգնի մեզ, մեր միտքը բացի, մեր լսելիքը բացի, որ մենք հասկանանք ամեն բան Տիրոջիցն է, որ այսօր շնչում ենք ու կանք, սա Տիրոջ շնորհքն ու ողորմությունն է, մեր գաղափարները չի, մեր կարողությունը չի, այսօր ոմանք իրանց բիլակներին են վստահում, իրանց գաղափարներին են վստահում, սիրելիներ, էլ չեն նայում, որ ամեն բան Տիրոջիցն է, ամեն բան երկնքիցն է, իշնում, սիրելիներ, ինչ էլ որ կա երկնքից իջած է, Տերը ասեց, ես եմ երկնքի իջած հացը, մենք պետք է սա հավատքով վերցնենք, ընդունենք, որ իրոք կյանքը շունչը ինքն է, ամեն բան նայա, դրա համար եղբայրներ Քուրեջան, այս հոգսեր էլ կար, պետք է աղոտք անենք, թեպետ փառք Տիրոջ հոգսերը քիչացել է, փառավոր Տերը,